Star News-ը առանձնացրել և ներկայացնում է շոու բիզնեսյան օրվա ամենահետաքրքիր և ուշագրավ իրադարձությունները բոլոր մանրամասներով։ Ռանդևու հաղորդման հերթական հյուրն էր դարձել Նունե Եսայանը, ով իր խոսքում անդրադարձել էր նաև պաշտոնյաների հետ իր ունեցած հարաբերություններին, մասնավորապես ասելով. «Չգիտեմ, որ իմանաք, ինձ անպայման տեղյակ պահեք, ես բազմիցս ասել եմ, որ բոլոր կառավարություններում ունեցել եմ ընկերներ և մինչ այսօր էլ այդ ընկերներն իմն են, բայց ես ընկերներիս չեմ շահագործել, ինչ ունեմ միայն ու միայն իմ աշխատանքով է»։ Դերասանուհի Իրինա Այվազյանը ինստագրամյան իր էջում լուսանկարների նոր շարք էր հրապարակել դրանց կից գրելով. «Ինձ այնքան բնության մասնիկ եմ զգում, վախենում եմ անտուն մնալուց էլ չվախենամ»։ Երգիչ Տիգրան Ասատրյանն էլ ինստագրամյան իր էջի սթորի բաժնում հարսի մասնակցությամբ լուսանկար էր հրապարակել, շնորհավորելով վերջինիս ծննդյան տարեդարձը։ «Ծնունդդ շնորհավոր Լիլիթ ջան» համատեղ հրապարակմանը կից գրել էր երգիչը։ Կյանքից հեռացել է ամերիկացի դերասան Վել Քիլմերը, որը հայտնի է Բեթմեն ընդմիշտ ֆիլմում մարմնավորած Բեթմենի կերպարով։ 65-ամյա դերասանի մահվան պատճառը թոքաբորբն է։ Հիշեցնենք, որ 2015 թվականին էլ դերասանի մոտ կոկորդի քաղցկեղ էր ախտորոշվել։ Մոդել, հաղորդավարուհի Լուսինե Թովմասյանը ինստագրամյան իր էջում անդրադարձել է երգիչ Անդրեի կնոջ Անի Օհանյանի հայտնի գրառմանը։ Բռնության թեման երբեք չի կարելի անտեսել, երբ կինը ունենալով փոքրիկ երեխա պատրաստ է հրապարակել նման ծանր մեղադրանք, դա միայն մեկ բան կարող է նշանակել՝ նա երկար փորձել է լռել, թաքցնել, դիմանալ։ Լինելով հայրենիքից հեռու, փոքրիկով անցնել այդ դաժան ճանապարհը սարսափելի է, և այդ բռնությունը միայն ու միայն դատապարտելի է։ Ուժը բռնության մեջ չէ, այլ ճշմարտությունը բարձրաձայնելու, գրել էր Լուսինե Թովմասյանը։ Հավելենք, որ ավելի վաղ Անին հայտնել էր. «Ճանապարհը լի էր վախերով ու պայքարով։ Ես սիրում էի այն մարդուն, ով հմայեց ինձ, բայց ջենթլմենի գեղեցիկ դիմակի հետևում սարսափելին էր թաքնված։ Սկզբում ամբողջ ժողովրդի աչքի առաջ ծնվեց հեքիաթը։ Դուք հավատացիք նրան այնպես, ինչպես ես։ Շուտով աշխարհը սկսեց փլուզվել։ Իմ ամեն օրը սկսվում էր տագնապով ու անհանգստությունով։ Այսօր նա չար կլինի, թե բարի, նորից կվիրավորի, կհարվածի, թե կրկին սպառնալու է, որ կզրկի երեխայից։ Ես կարծում էի, որ կարող եմ փրկել ընտանիքը և փոխել նրան դեպի լավը, սակայն նրա ագրեսիան միայն աճում էր։ Նա չէր գիտակցում, թե որքան ցավ է պատճառում ինձ։ Ես զգում էի, որ հոգիս դանդաղորեն քանդվում է, բայց շարունակում էի հուսալ, որ նա կհասկանա և կփոխվի։ Ես հասկացա, որ սերը չպետք է տառապանք բերի, կներես բառը ելք չէ, դա անընդհատ կրկնվում էր։ Այսօր ես համարձակվում եմ խոսել։ Այս ամբողջ ընթացքում ես ստիպված էի ժպտալ տեսախցիկների և մարդկանց առջև, ցուցադրել երջանկություն այն ժամանակ, երբ ոչ ոք չգիտեր, թե ինչ է կատարվում փակ դռների հետևում։ Այս գրառումը ոչ միայն աղաղակ հոգու, դա կոչ է բոլոր կանանց, ովքեր տառապում են ինձ նման, աղջիկներ, կանայք, մայրեր, դուք արժանի եք սիրո, որը բերում է լույս, և ոչ թե խավար», նշել էր նա։ What do you code on this door just keep out? I'm going to give you some information until then, please. And one more.